Հրամանատար 7 զինծառայողի հետ դիմել է, փախուստի հենակետում գտնվող 11 զինծառայող գերեվարվել է, մարտական դիրքն անցել է հակառակորդի վերահսկողության տակ, myvideos.am-ը գրում է։ Հայաստանի անդրապետության գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը Facebook-ի էջում գրել է. 2021 թվականի նոյեմբերի 16-ին Ադրբեջանի հանրապետության զինված ուժերի զինծառայողների կողմից Հայաստանի հանրապետության Սյունիքի և Այոզորի մարզերի մարտական հենակետի ուղղությամբ հարձակում գործելու փաստերով նույն օրը Հայաստանի Հանրապետության զինվորական կենտրոնական դատախազությունում հարուցված և Հայաստանի Հանրապետության ԿԿ քննության վարչությունում գտնվող քրեական գործի նախաքննությամբ տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ 2021 թվականի նոյեմբերի 16-ին Հայաստանի Հանրապետության ՊՆՆ զորամասի պահպանությանը հանձնված ջերմուկի տեղամասում հակառակորդը անակնկալ հարձակվել է Հայաստանի Հանրապետության դիրքի անձնակազմի վրա, սակայն վերջինս հարձակումը ժամանակին հայտնաբերելուն կամ դրան դիմակայելուն ուղղված համապատասխան միջոցներ չի ձեռնարկել, որն առաջացրել է ծանր հետևանքներ։ 2021 թվականի նոյեմբերի 22-ին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցավոր արար կատարելու կասկածանքով ձերբակալվել են Հայաստանի Հանրապետության ՊՆՆ զորամասի 2-րդ հրաձգային գումարտակի 1 պայմանագրային զինծառայող և նույն զորամասի գումարտակի հրամանատարի պաշտոնակատար մայոր ԳԳ-ն։ Նախաքննությամբ պարզվել է, որ ԳԳ-ն նշանակված է եղել գումարտակի պահպանության նշված շրջանում տեղակայված հրամանատարական դիտակետում մարտական դիրքերի մեկում։ Միաժամանակ նա ստանձնած է եղել գումարտակի պահպանությանը վստահված թվով 10 մարտական դիրքեր ընդգրկող պահպանության շրջանի պատասխանատուի պարտականությունները։ Բանակային կորպուսի հրամանատարի 2021 թվականի նոյեմբերի 16-ի մարտական կարգադրության և զորամասի հրամանատարի հրամանի համաձայն զորամասը պահպանությունից անցել է պաշտպանության ստորաբաժանումները բերվել են մարտական պատրաստականության լրիվ աստիճանի։ Կառավարման մարմիններն անցել են մարտական աշխատանքային ռեժիմի, որի պայմաններում զորամասը ենթակա ստորաբաժանումներով պատրաստվել մարտական գործողությունների։ ԳԳ-ն պատասխանատու լինելով գումարտակի մարտական պատրաստության և նրա կողմից մարտական առաջադրանքների հաջող կատարման համար չի ապահովել մարտական հերթապահությունում ընդգրկված ուժերի կողմից առաջադրված մարտական խնդիրների, մասնավորապես հակառակորդի մոտեցող ուժերի զենքի կիրառմամբ դիմադրություն ցույց տալու արդյունավետ կատարումը։ ԳԳ-ն ևս 7 զինծառայող է դիմել, փախուստի հենակետում գտնվող 11 զինծառայող գերեվարվել են։ Հայաստանի Հանրապետության զինծառայողներից 2-ի մարմինները նոյեմբերի 17-ին և 19-ին փոխանցվել են հայկական կողմին, իսկ մարտական դիրքն անցել է հակառակորդի վերահսկողության տակ։ Նշված արարքները կատարելու համար 2021 թվականի նոյեմբերի 24-ին ԳԳ-ին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասով։ Վարույթն իրականացնող մարմնի կողմից միջնորդություն է ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան, վերջինիս նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորում ընտրելու համար, որը դատարանի նոյեմբերի 25-ի որոշմամբ բավարարվել է։ Դատախազական հետևակա ղեկավարման ներքո քրեական գործով ընթացող նախաքննության շրջանակներում իրականացվում են լայնածավալ քնչական, դատավարական և օպերատիվ հետախուզական միջոցառումներ, կատարվածի ամբողջական հանգամանքները պարզելու, առերևույթ հանցագործություն կատարած այլ անձնարարներին իրավական գնահատականներ տալու նպատակով։